Հարգելի գործընկերներ, նախ-նախքան բուն նյութիս անցնել, ասեմ, որ օրակարգից շեղվելու, այլ հարցեր բարձրացնելու հետ կապված, մենք նախագիծը մշակել էինք, այն քննարկվել էր, բայց օրակարգում չկա, եթե կարծում եք, որ այդ խնդիրը կանոնակարգելը հրատապ չէ, մենք օգտվում ենք օրենքով սահմանված մեր լիազորությունների, տվյալ դեպքում ես խոսում եմ արտահերթ ելույթով։ Եվ պետք է ասեմ, որ քիչ առաջ իմ գործընկերոջ դիտարկումները կիսում է մեր խմբակցությունը, որովհետև երբ խոսքը գնում է հայեցակարգային հարցերը քննարկելու մասին, մենք տեսնում ենք, որ ընդհանուր քննարկման դաշտ չի ծագում։ Այո, մենք ունենք գրավոր և բանավոր հարցերի հնարավորություններ, և ես հիշեցնում եմ, որ յուրաքանչյուր դեպքում, երբ մենք աղբանության հետ կապված հարցնում ենք, իսկ այս բանը ինչպես եք պլանավորում անել, ասում ենք, դեռ քննարկումների փուլում է, այդ թվում և պարոն քաղաքապետ ձեր հարցազրույցներում, և քննարկվեց մի բան, որ ինչպես դուք եք ասում, ամբողջ աշխարհը գիտեր, բայց այսպես արտահերթ ռեժիմով եկավ, հրատապության ռեժիմով օրակարգ մտավ աղբանության հետ կապված այդ հարցը։ Եվ հիմա շատ հաճախ մեզ ասում են, հատկապես ընդդիմադիր ներկայացուցիչներին, երբ մենք առարկություններ ենք ներկայացնում, ասում են, չեք թողնում ես գործը այսպես անենք, խոչընդոտում եք, չեք ուզում, որ այդ հարցը լուծվի։ Հիմա բնականաբար կան հարցեր, որոնք մանրամասն ավելի քննարկվել են, բայց ես ուզում եմ երեք հասցե ասել։ Արցախի 4, Նրբանցքի 8 և 10, Արզումանյան 10 և 17 և Նազարբեկյան 48-ը։ Այս հարցերի հետ կապված հարց է պարզապես հնչել, և մենք ակնկալել ենք ձեր հետևողականությունը այս խնդիրների լուծման կապակցությամբ։ 6 ամիս անցել է, մենք ձեզնից լսում ենք սրա հետ կապված միայն դիտարկումներ, որ շուտով կլինի, համաձայնությունը ձեռք ենք բերել, բայց այդ խնդիրները ռեալ իրենց խնդիրներն ունեն, վթարային վիճակում են գտնվում, գիտեք, և դուք անընդհատ մեջ բերում եք, ասում եք, դե բնակիչներն են, որ այդ համաձայնությանը չեն գալիս։ Իսկ ձեզ ով էր ասում, որ պետքա բոլորը համաձայնվեին և ձեր ներկայացրած ծրագիրը միանգամից ընդունեին։ Մենք ակնկալում ենք քաղաքային իշխանություններից, տվյալ դեպքում գործադիրից, արդյունք, և բնակիչներն են այդ արդյունքը ակնկալում, և միայն այն, որ գիտեք, բնակիչները ասում են, որ համաձայն չեն այդ լուծմանը, չի նշանակում, որ մենք պետք է թողնենք իրենց փլատակների տակ։ Ես խոսում եմ 4 կարգի վթարային շենքերի մասին, որոնց խնդիրը հրատապ է։ Եվ մի որոշ հակիրճ դիտարկում այս լրացած 3 ամիսների հետ կապված, որովհետև անհրաժեշտություն կա ամփոփելու քաղաքապետարանի գործունեության 3 ամիս այս տարվա ֆինանսական եռամսյակը, և ինչու է սա շատ կարևոր, որովհետև մենք ստանում ենք հաշվետվություններ, որոնք պետք է իրենց գնահատականը ստանան, և նաև սա ես կարծում եմ, որ մեր կանոնակարգում պետք է փոփոխվի։ Եվ նախորդ իշխանության պաշտոնավարման ընթացքում մարդիկ ասում էին, որ եթե կոռուպցիա չլինի, այս իշխանությունները չլինեն նախորդին վերաբերող, ապա ամեն ինչ իր տեղը կընկնի։ Իհարկե կոռուպցիան ծանրակարգ արգելակ է քաղաքի զարգացման համար, սակայն վերջինիս հաղթահարումը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է քաղաքի զարգացման համար։ Նախքան թվեր բարձրաձայնելը, ես մի քանի քաղաքական դիտարկում կցանկանամ իրականացնել։ Նախորդ ընտրությունների տրամաբանությունից են մեր այսօրվա խնդիրները բխում, որովհետև ընտրությունները վերածվեցին Սևի ու Սպիտակի խորհրդարանը արձակելու մանդատի ընտրությունների, և որի արդյունքում ձևավորվեց 57 հոգանոց խմբակցություն։ Հետագայում խորհրդարանը արձակվեց, ընտրվեց նոր խորհրդարան, իսկ քաղաքը մնաց այն քաղաքային իշխանության հույսին, որը ձևավորվեց որպես կոմնակի էֆեկտ խորհրդարանի արձակման գործընթացին։ Իհարկե ասածովս ես չեմ ցանկանում որևէ կերպ նսեմացնել մեր գործընկեր ավականու անդամների աշխատանքը, դա իսկապես մեծ գնահատականի արժանի, և մենք չեմ թաքցնի, հաճույքով ենք համագործակցում ձեզ հետ որպես ավականու անդամներ, բայց անընդհատ խնդիրների ենք բախվում գործադիրի հետ։ Հասկանալի է, որ նախընտրական շրջանի այդ ռետորաբանությունը վարչապետ Փաշինյանի ընտրած բանաձևն էր, որը կյանքի կոչվեց սեպտեմբերի 23-ի ընտրություններին։ Բայց գիտեք, ամեն ինչ իր գինն ունի։ Երբ փորձում ես ամեն ինչ ստանալ շատ և միանգամից, խնդիրներ են առաջանում։ Եվ այդ գինը մենք տեսանք օրեր առաջ կառավարության նիստում, երբ շուրջ 40 րոպե քննարկվում էր մի հարց, որը բացառապես քաղաքային իշխանության տիրույթում է, աղբանությունը։
Հարցի բովանդակությանը շատ եմ մարադարձել, մարամասնություններին չեմ տրվի, միայն կասեմ, որ 6 ամիս անց արձանագրում եմ, որ աղբանության խնդրի լուծման հարցում դուք ձախողել եք հարգելի գործընկերներ, եւ դա է պատճառը, որ կառավարությունը միջամտեց այս խնդրին, որովհետեւ քաղաքը կենթանի օրգանիզմ է, պահանջում է հրատապ օպերատիվ լուծումներ, եւ եթե 6 ամիս անց մենք նոր մեկնարկ ենք տալիս այդ լուծման, նշանակում է մենք խնդիր ունենք այդ տրամաբանության հետ։ Ձախողվել եք նաև մի հարցում, որի մասին կխոսեմ այսօր առաջին անգամ։ Համոզված եմ նաև, որ շատերիդ համար եւ մեր հասարակության համար սա անակնկալ կլինի, որովհետեւ փաստը իրոք ապշեցուցիչ է։ Հիշում եք ամիսներ առաջ մի շարք համայնքային турքերի դրույքաչափեր բարձրացվեցին ձեր իսկ քվեարկությամբ, որին մենք բնականաբար դեմ ենք, եւ այն հիմնավորմամբ, որ պետք է մեծացվեն բյուջետային մուտքերը, որպեսզի նաեւ քաղաքի հնարավորությունները մեծանան։ Եվ ուրեմն, հարգելի գործընկերներ, տեղեկացնում եմ ձեզ, որ քաղաքապետարանը թերահավաքագրել է համայնքի եկամուտները առաջին երրամսյակի համար, եւ որ առավել ապշեցուցիչ է, առաջին երրամսյակի ընթացքում հավաքագրել է շուրջ 50 միլիոն դրամ պակաս նախորդ տարվա համեմատ։ Հասկանում եք, մենք բարձրացնում ենք турքերը, որ մարդկանցից ավելի շատ գումար հավաքենք։ Վերջում պարզվում է, որ նախորդ տարվա 2018 թվականի համեմատ ավելի քիչ ենք գումար հավաքել։ Մեր խմբակցությունը իրեն վերապահել է ձեր անարդյունավետ գործունեության հետևանքների մասին բարձրաձայնում։ Այսինքն, մենք երբ մի բան ասում ենք, ոչ թե ուզում ենք, որ չթողնենք դուք անեք, այլ որովհետև ձեզ մատնանշում ենք այն խնդիրները, որոնք հնարավոր է հետագայում առաջանան։ Հիմա մենք բարձրաձայնում ենք, եթե հավաքագրման տեմպերը այսպես շարունակվեն, մենք չենք կարողանալու բյուջեն պատշաճ կերպով կատարել։ Բայց մի բան էլ կա, որի մասին նույնիսկ տհաճ է խոսելը, որովհետև թերահավաքագրումը մի բան է, դե աշխատանքը լավ չի ստացվել, այդպես է եղել։ Բայց ինչպես ասացի, նախորդ տարվա համեմատ է այդ գումարը քիչ մուտքագրվել, եւ ինչպես ենք մենք հաշվում ընդհանրապես թերահավաքագրվել է թե ոչ։ Տհաճն այն է, որ իրական ցուցանիշները քողարկելու նպատակով քաղաքապետը մարտի 29-ին կայացրել է մի, չգիտեմ, ամոթալի բառին չգտա այլ բան, ամոթալի որոշում, բացատրեմ որոշման էությունը։ Յուրաքանչյուր երրամսյակի սկզբին մենք կայացնում ենք որոշում եւ ձևավորում ենք ակնկալիք, թե ինչքան գումար պետք է հավաքենք, ավարտում եմ, թե ինչքան գումար պետք է հավաքենք։ Երրամսյակը կատարում ենք եւ ակնկալած չափի հետ համեմատում ենք, կատարել ենք արդյոք երրամսյակը թե ոչ։ Եվ տեսնելով, որ թերահավաքագրում է տեղի ունեցել, մարտի 29-ին քաղաքապետը կայացնում է որոշում ակնկալվող դրամական մուտքը 145 միլիոն դրամով նվազեցնելու վերաբերյալ, որպեսի վերջում ամփոփում կատարելիս եւ համեմատելիս այդ սպասման հետ, ասի, որ մենք 100%-ով կատարել ենք։ Չհասցրեցիք այդ հայտարարությունը անել, բյուջեն թերակատարվել է, մուտքերը քիչ են ապահովվել նախորդ տարվա համեմատ, սա մեզ համար, քաղաքի համար խնդիրներ է առաջացնելու, չեն լուծվելու սրա հետևանքով մի շարք խնդիրներ, եւ ել ավելի եք կրճատելու այն կարևոր բյուջետային հոդվածները, որոնք պետք է ապահովեն քաղաքի խնդիրների լուծումը։ Շնորհակալություն համբերատար լսելու համար։ Շնորհակալություն, ես ձեզ հետ համաձայն չեմ, պարոն Խաժակյան, անցնենք առաջ։